Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է, թե MERS վիրուսը դեռևս հեռու է համաճարակի չափերի հասնելուց։ Այդ հիվանդության դեպքերի մեծամասնությունը հայտնվել է Սաուդյան Արաբիայում այն մարդկանց շրջանում, ովքեր շփվել են կամ վարակված մարդկանց և կամ էլ վարակված ուղտերի հետ։ Բժիշկ Լամար Հասբրուքի համաձայն, առայժմ տեղեկություններն անբավարար են MERS վիրուսի տարածման ձևերի և ախտանիշների մասին։ Շատ հիվանդանոցներ արդեն իսկ վիրուսի տարածումը կանխելու ծրագրեր ունեն։ Johns Hopkins համալսարանից բժիշկ Գեյբ Քելլենը հիվանդանոցի 46,000 անդամներին MERS վիրուսից պաշտպանելու ծրագրի պատասխանատուն է։ Ես դեռևս մտահոգված չեմ, սակայն ցանկալի է պատրաստ լինել համաճարակի հավանականությանը, ասում է նա։ Բժիշկ Քելլենի համաձայն, գրիպանման ախտանիշներով որևէ հիվանդ, ով հայտնվում է շտապօգնության բաժնում, անմիջապես բժշկական քննությունների է ենթարկվում և լուրջ վարակի հայտնաբերման դեպքում մեկուսացվում է հիվանդանոցի առանձին բաժնում, ուր հատուկ դիմակներ և ձեռնոցներ պետք է կրեն ոչ միայն բժիշկները, այլև հավաքարարները։ Ինչպես տարիներ առաջ, երբ H1N1 գրիպի համաճարակ էր սկսվել, այժմ նույնպես հիվանդանոցները պետք է առանձին բաժին բացեն MERS-ով վարակվածների համար վիրուսի տարածումը կանխելու նպատակով։ Մոտ 1 տասնամյակ առաջ տեղի ունեցած SARS-ի վիրուսի համաճարակից հետո ակնհայտ է դարձել, որ օթային ճանապարհորդության միջոցով լուրջ վարակները կարող են արագորեն տարածվել ամբողջ աշխարհում։ Հետևաբար հիվանդությունների վերահսկողության համար տեղեկությունների փոխանակումը էական է աշխարհի բոլոր երկրների համար։ Հոկտեմբերին, երբ Սաուդյան Արաբիան դարձյալ կհյուրընկալի կրոնական ուխտագնացության եկած միլիոնավոր մահմեդականների, առողջապահության մարմիններն ամբողջ աշխարհում կհետևեն SARS վիրուսի հետ կապված բոլոր զարգացումներին։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։